Շնորհակալություն, հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ժամանակը կարճ է, երկար չեմ խոսի, նախ ուզում եմ արձագանքեմ երկու ելույթներին, ինձ մոտ տպավորությունը, որ նպատակային փորձարվում իրար սխալ հասկանալ, երբ որ ես ասում եմ, որ 25 միլիոն դրամի շեմը ցածր է և պետական ռեսուրս ենք ծախսելու, որպեսզի 25 միլիոն հետևից գնանք, դա պետք է շեմը բարձրացնել և ավելին ասեմ 25 միլիոն դրամի շեմի շրջանակներում շատ ավելի հնարավոր է, որ անմեղ մարդիկ տուժեն, քան մեջ շեմի պարագայում։ Սա է իմ ասածը, բայց դա բնավ չի նշանակում, որ ուր է մեր գործընկերը, որ եկեր ասում էր 25 միլիոնի կարող ենք պարոն Մարությանին մի քանի տարի աշխատավարձ տալ։ Գիտեք, տպավորությունը, որ հիմա ունես ամբիոնից անդադար տալով, բանը ուզում եք ինքնահաստատվեք, բայց տրոլի տեղ չկա, էլի, այդտեղ տրոլինգի տեղ չի և ես կոնկրետ նախագծի մասին եմ խոսում, դուք գալիս եք, ինչ եք ասում, այսինքն ինչ 25 միլիոնի աշխատավարձ, ձեզ տվեք այդ աշխատավարձը։ Ինչ հրաբերում է ընդհանուր մեխանիզմներին, ապա բազմաթիվ առաջարկներ հնչեցին նաև բանավոր, այսինքն ըստ էության կա քաղաքական կոնսենսուս, որ մեխանիզմը այո պետք է գործի, պետք է արվի, բոլոր տարիների թալանի հետ կապված այստեղ ելույթներ ենք ունեցել և այդ ելույթները իզուր չենք ունեցել, այսօր օրը եկել է այդ ելույթները կյանքի կոչելու և այդ պրոցեսներին մի սուարում տալու։ Եվ հենց դրա համար է, որ մարդիկ ուղղակի պետք է այն մտահոգությունները, որոնք մենք ներկայացնում ենք, դրանք ճիշտ ընկալեն, այսինքն երբ որ ես 2012-13 թվականին ես ամբիոնից ելույթ էի ունենում, ինչ-որ մեկը ասեց, որ մենք ընդդիմադիր էինք, բան, ասենք ես չեմ հիշում, էլի տենց ընդդիմադիր, կներեք, հիմա դրա համար մտեք աշխատանքային հուն ժողովուրդ, մի արեք այդպիսի բաներ, ասենք, թալանի վերադարձի հետ կապված որևէ երկրորդ կարծիք ես ինչքանը որ հասկանում եմ, ես դալիճում չկա։ Խոսքը գնում է նրա մասին, որ մեխանիզմներն այնպիսին լինեն, որ հետո խնդիրներ չունենանք արդարադատականության կամ անմեղ մարդկանց հետևից ընկնելու, և մյուսը, որի մասին քիչ խոսվեց կամ չխոսվեց ընդհանրապես, դա քաղաքական հարցն է, այսինքն սա դառնալու է քաղաքական գործիք, թե չի դառնալու։ Քաղաքական գործիք կարող է դառնալ, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն երաշխիքները ներկայացրեք։ Եթե այո ասեք, այո, սա քաղաքական գործիք է լինելու մեր ձեռքերում, մենք էլ իմանանք ինչ ենք անում։ Այս է խնդիրը, և ես շատ եմ կարևորում, որ արդարադատության նախարարը ամբիոնից այդ երաշխիքների մասին խոսի, այդ երաշխիքները տա։ Հեռու չի այն օրը, որ այդ գործերը հարուցվելու են, հեռու չի այն օրը, որ այդ հայցերը հասնելու են դատարաններ, մենք այսօրը հիշելու ենք։ Երբ որ բան ենք ասել, բանա, որ ասվելա, չէ, այդպես չի արվի, կամ դա խելագարության կանխավարկածը, լավ շատ եք վանանում ուրջ ասնում գույները, այդպես ոնց կլինի բան, մենք դա հասկանանք, այդպես լինելու է, թե ոչ։ Եվ էլի արձագանքելու բան կար, ով էր Հովհանես Հովհաննիսյանն էր ասում, որ այս իրուն չի, պարոն Մարությանը տեղից ռեպլիկա արեց եւ այլն եւ այլն, այո, ես մեր գործընկերներից մեկին ասեցի, որ բայց որ դու հանրապետականի անդամ էիր, այն ժամանակ այդ թալանչիների մասին, որ ես խոսում եք, չէի հիշում։ Եվ ասում է, բա դուք սև ու սպիտակի եք բաժանում, մեր գործընկերն է ասում։ Կներեք, սև ու սպիտակի մենք չենք բաժանել, ամբողջը նախկինների ու նորերի վերացված է բոլոր ռետորաբանությունները և քննարկումները, և հիմա դուք դրանից նեղվում եք, դուք ձեր բաժանման հետ եք առերեսվում, այդ բաժանման հետ եք առերեսվում, երբ որ Հրայր Թոմասյանին ընտրողները խոսում են Հրայր Թոմասյանին հանելու մասին, այ դուք դրա հետ եք առերեսվում։ Ես սա, և ես ուղղակի խնդրում եմ հետ գալ էլի կառուցողական այս օրենքի քննարկումների դաշտ և միասին այնպես անել, պարոն նախարար, որ իրապես ունենանք այնպիսի օրենք, որ մենք կարողանանք թացը չորի հետ չայրելու երաշխիքներ ունենալ։ Միջազգային փորձի հետ կապած էլ ես խոսել եմ նախարարի հետ, օրինակ Բուլղարիայի օրինակն ա բերվում, Մեծ Բրիտանիայի օրինակն ա բերվում, և այնտեղ ըստ էության այդ 25 միլիոնից բարձր շեմ ա սահմանված։ Այսինքն շեմի հետ կապված մենք նաև գրավոր առաջարկներ կտանք, մենք առաջարկում ենք լուրջ քննարկման առարկա դարձնել շեմի հարցը, և նաև այնտեղ իրավական անորոշության հարցեր կան, նաև դրանք, որոնց էլի գրավոր մենք կանդրադառնանք, այսինքն նույնիսկ իրավական որոշակյություն, որ նախարարը տեսեք ասում է, չէ, դա այդպես չի լինի, բայց մենք օրենքում ունենանք, չէ, դա այդպես չի լինի, ամրագրված։ Շնորհակալ եմ։